здесь есть диалогия любовичный подолог. Ничего не шанаки подологиям. Подологиям да вот на тяти гидуцуне. Ничего вен дыму подологи. Подологин дымумен вот на тяти кантирнерю. Да, сэнкайн хиванцуне еугнери, машки, икадуминери чакери, нераджат еугнери, ев хартататуцян депку. Са машки кантирнерне сэнкайни. Ուժումը բացարձակ անցավ է, երունգները մշակում է հատուկ ապարատով և ուրսը անցկասնում է լազերը թերակերը։ Լազերը ոչ ուտրվիանետն է, այլ կարմիր միսն է, դա տանգել են։ Պադոլոգը նաև ավտորոշում է հարթաթաթությունը։ Հարթաթաթությունը ավտորոշում ենք պլանտոգրաֆով և նշանակում ենք սուպինատորներ։ Կրունգների ճաքերի վտանգը։ Կրունգների ճաքերի դեպքում բացվում են փափուկ հյուսվածքները, այսինքն առաջանում է վերք, վերքից մենք կարող ենք կանցնենք յուրաքանչյուր ինֆեկցիա։ Ներաճած եղունգները առաջանում են սխալ կտրվածքից, նեղ և սուր կոշիկներից, ներաճած եղունգները շտկվում են սկովաներով։